Բարև ձեզ։ Բաքուն նորից հայ-ադրբեջանական բանակցային կշեռքին է դրել Հայաստանից 300,000 ադրբեջանցի տեղահանվածներին։ Կշեռքի հայկական նժարն էլի դատարկ է։ Ով է Հայաստանում Հաջիևի հակակշիռը չգիտեմ, բայց դեռ չի պատասխանել, որ այդ 300,000-ը նախ բռնի տեղահանվածներ չեն, այլ պատերազմի հետևանքով տարհանվածներ, իրենց գույքը ունեցվածքով, անգամ գերեզմաններ տեղափոխած, հայ ոստիկանների ոչ թե թողտվությամբ, այլ աջակցությամբ։ Բռնի տեղահանվածը Բաքվի Սումգայիթի Կիրովաբադի հայն է, որին կոտորեցին ու խոշտանգեցին ադրբեջանցի ոստիկանի ու ռուս զինվորականի աչքի առաջ, Բաքվի իշխանության գլխավորի ուղիղ ցուցումով։ Այնպես որ Ադրբեջանից չհաշված 2023-ի Արցախի հայազրկումը բոբիկ ու ունեզուր փախել են կես միլիոնից ավելի հայ։ Բա Հաջիևին մեկը չհիշեցնի, որ կշեռքի հայկական նժարին էլ այդ կես միլիոն հայն է։ Ինչ էլ ոչ ոք չի հիշում, ինչ եղան Բաքուն ու Գանձակը կառուցած հայերը։ Հենց դա անեք, Բաքվի Հաջիևները տեղնուտեղը կհեռացնեն բանակցային կշեռքի տակ դրված իրենց պայթուցիկը։ Ավելին, հետո բարդեր են առաջարկելու իրենց 300,000-ը մեր կես միլիոնի դիմաց։ Չկասկածեք, նույնն անելու են անկլավների հետ։ Քանի դա չեք արել, Բաքվի 300,000-ը դառնալու է 500,000, իսկ անկլավները հայրենիք։ 30-40 տարվա համար ադրբեջանական բազմացման տեմպերով դա ահագին հավաստի է հնչում Ադրբեջանում ու Արցախում հայերի կոտորածների ու տեղահանության մասին հայկական լռության ֆոնին։ Հաջողություն։